Հարց ուղղված է Վարչապետ Փաշինյանին, արգելի պարոն Վարչապետ, այսօր կառավարության ծրագրի շուրջ խոսելիս դուք անդրադարձաք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի արած հայտարարությանը, այն իմաստով, որ ներկայացնում էիք կառավարության մոտեցումները և այն ինչ հրճակվել է տարբեր ժամանակահատվածներում։ Ես կուզեմ այստեղ որպեսի հնչի շատ հստակ պատասխան այն ձևակերպմանը, որը իրականացրեց Սերգեյ Լավրովը, այն է, որ բանակցային Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ բանակցային սեղանին առկա է փուլային փողզիչումների ձևաչափի փաստաթուղթ, որը բանակցվում է։ Ես իհարկե դրան չեմ ուզում հավատալ, չեմ կարող հավատալ, չեմ հավատում, բայց դա դարձել է այսօր երկրում թիվ մեկ քննարկման հարց։ Կառավարության մոտեցումները, դիրքորոշումները, այն բովանդակությունն, ինչ այսօր հնչեց, պարզ է, սեղանին առկա նման փաստաթուղթ կա թե ոչ, մեկ, երկրորդ, բանակցվել է այդպիսի փաստաթուղթ թե ոչ։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք ասեցիք, որ ես Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի հայտարարությանն եմ անդրադարձել, ես այդ հայտարարությանը չեմ անդրադարձել։ Ես անդրադարձել եմ իմ հայտարարություններին, ես ասել եմ, որ բազմիցս եւ մի քանի անգամ 2018 թվականից մայիսից մինչեւ օրս բազմիցս այդ հարցին պատասխանել եմ, եւ այսօր եւս այդ հարցին պատասխանեցի։ Եվս մեկ անգամ այդ հարցին պատասխանելու անհրաժեշտություն չեմ գտնում։ Դուք կարող եք իմ նախորդ շրջանում առած բոլոր հայտարարությունները կամ ձեր ճաշակով որևէ հայտարարություն վերցնել և այնտեղ կգտնեք իմ ասացի հաստատումը։ Այսինքն ես մեր դիրքորոշումն եմ արտահայտել և ասել եմ, սա մեր դիրքորոշումն է, որը գոյություն ունի անկախ երկրագնդի վրա գոյություն ունեցող մյուս դիրքորոշումներից, և երկրագնդի վրա գոյություն ունեն դիրքորոշումներ, որոնք իրենք էլ իրենց համար գոյություն ունեն։ Իսկ ձեր ասած հարցին ես նախկինում այդ թվում այս ամբիոնից բազմիցս և ուրիշ ամբիոններից անդրադարձել եմ։ Ես և ինչի համար ինձ ոչ թե դժվար է այդ նույն պատասխանները կրկնել, այլև քանի որ ես բազմիցս եմ անդրադարձել, և երկրորդը ես կարծում եմ, որ բանը մի անգամ են ասում, որովհետև կարելի է անընդհատ նույն բանը հարցնել, նույն հարցը ունի նույն պատասխանը, իմ պատասխանը նույն հարցին նույնն է, և ես ասացի, եթե այլ պատասխան լինի, դուք այդ պատասխանի մասին կիմանաք։ Արձագանք, պարոն Ուլիխանյան։ Ամեն ինչ հրաշալի է, բանակցվել է, լրացում եմ ուզում հարցին, բանակցվել է նման փաստաթուղթ, թե ոչ։ Դե ասեք ոչ, որ բոլորը հանգստանան, էլի, ես կարծում եմ, որ ոչ։ Բայց իմ կարծելը և իմ ճաշակը ձեր պատասխանները որոնելուց տեղ կապ չունի, բանակցվել է նման փաստաթուղթ, թե ոչ։ Եթե իմ ոչը պետք է հանգստացնի, ուրեմն ես նախորդ 1.5 տարվա ընթացքում բազմիցս հանգստացրել եմ անհանգստացողներին, բայց հիմա եթե այդ ոչը չի հանգստացնում, կարող է հաջորդ պահին էլի հանգստացնելու կարիք ունի, ես չեմ կարա 24 ժամ ես ասում եմ 100 անգամ հանգստացրել եմ, և ընդ որում կներեք, պատասխանել եմ հարցին, շնորհակալ եմ։